ԱԱՀ-ի շնորհակալություն հայտնել բոլորին այստեղ ներկայացնելու համար։ Մենք հավատալ ենք այսօր այստեղ բարձրացնելու Արցախի և Հայաստանի Հանրապետության որոշները։ Առաջի հերթին մենք հակադրում ենք ադրբեջանական կառավարությանի, վերջերս նա Google կորոնավական պայքում տեղադրեց Արցախի բոլոր պետական ուղեկցերի անունները հարկանավանական ադրբեջանցիները և Բեմնատուն վերլուծական կենտրոնի երիտասարդների նախաձեռնությամբ երկրի քննարկածի և համալսարանի համագործակցության արդյունքում գաղափարությունը, որպեսզի այստեղից սկիզբ առնենք շարժում, որ Արցախի բոլոր տեղաճանաչումները վարվեն նույնպես, այսինքն Արցախի երիտասարդությունը հստակ ուղղված է ադրբեջանական կառավարության և միջազգային համայնությանը, որ մենք պայքարելու ենք Արցախի հայկական լինելու համար։ Որքան էլ որ ադրբեջանական կառավարությունը օգտագործելով նավթադոլարները դաշարի միջազգային կորպորացիաներին, որպեսզի նա Հարուստանի իրենց ձեռնարկությամբ քաղաքական դաշտում վարելով ավիարային դիվանագիտություն, Արցախի երիտասարդությանը կհստակ պատկերացում այն մասին, որ Արցախը լինելու է հայկական։ Այսօր այստեղից սկիզբ է առնում մի շարժում, որը տարածվել է ողջ Արցախի կրթօջախներով։ Որոշները բացասվելու են ի նշան Ադրբեջանի հակադրություն և Ադրբեջանի կառավարությունների Արցախի շրջաններում և ամենքներում։ Եվ օգտվելով առիթի ցանկանում եմ Արցախի երիտասարդությունը կոչանել, որպեսզի նրանք միանան պայքարի անուն պետականության։ Չլինի որևէ մտավախություն, վերջիվերջո 30 տարի առաջ մեր ավագ սերունդը եղել է նույն մեր տարիքին, պայքարել ենք անուն Արցախի, սկիզբ առել արցախյան ազատագրական շարժումը, արցախյան շարժումը, որի հաջողությամբ պսակվելու արդյունքում նաև Հայաստանի Հանրապետությունը ստացել է ինքնավանկախություն։ Շնորհակալություն եմ այդմ Գրիգոր Նարեկացի համալսարանին մեր նախաձեռնության աջակցություններու համար, ողջ որոշ հրադասախոսական հանձնակազմին, առևտուր պարոն Մանուկյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն։